Կատարվող իրավիճակն էլ ավելի կարևոր է այս պահին մեր Երևան համայնքի ենթակայության տակ գտնվող հա հիմնարկներից մեկի հեծանվահրապարակի աշխատակազմն է այստեղ ամենաբարձր մակարդակով տնօրենության ու հենց հիմա լուրերով կարդում եմ ես հիմա գիճնեմ կմիանամ ցուցարարներին կհասկանամ ինչ է կատարվում եւ աշխատակազմի անդամները մասնավորապես փոխտնօրենի պնդմամբ ավականու անդամ սաղ Այդա, սա խայտառակությունը, ավականու անդամ Ոմն Արման Անտոնյան ամեն ձև խաթարում է հեծանվահրապարակի ֆինանսավորման ընդհանուր ֆինանսավորումը։ Սրան մի հատ պատասխան տվեք, որովհետև ես իջնում եմ հիմա այդ ցուցարարներին ասելիքա պետք ինձ ունենալ եւ նաեւ առաջարկում եմ այդ գծով փոխքաղաքապետին իջնել ու խոսել ցուցարարների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիգին Խաչատրյան, տեղյակ եմ, որ կազմակերպության աշխատակիցները Երևանի քաղաքապետարանի մոտ են, այս պայմանությամբ ավականունիստն այնպես տեղյակ եք ընդհանում, խնդրում եմ չհանձնավորեք կարծեմ մի անգամ դրա մասին խոսել ենք։ Մամուլի վերնագիր էի կարդում, բան քաղաքապետ, ես ասում էի բացատրեք ինչ կարդում եք։ Շատ բարի, հիմա ես այդ մամուլը չգիտեմ ով ա գրել, ով ա, չէ, աշխատակազմ ինչ ասում, ասում ա, որ ավականու անդամը խոչընդոտում ա, հա, շատ բան կարան ասեմ, բայց ոչ մեկ չի խոչընդոտում, ինչ ա խոչընդոտում, ավականին ա, Տիգին Խաչատրյան, ավականին ա հաստատում բյուջեն և 2022 թվականին 23 թվականին համապատասխան հատկացումներ պետք է լինի գործունեությունը իրականացնելու համար։ Շատ բարի, կարծում եմ այս ընդմիջումը լինելու, չի ասում եք մամուլն է գրել, որ խոչընդոտումը, կարծում եմ այդ մամուլից մի հատ իմանանք, թե ով ասե, որ ավականու անդամն է խոչընդոտում, էլի։ Շատ բարի, ես էլ միանում եմ նույն պնդմանը։ Շատ բարի, ոնց հասկացա, հիմա միանալու եք ցուցարարներին, խնդիրը կհասկանանք։ Այսա եկեք այս հարցը քվեարկենք եւ ըստ միջում գնանք մեկից երկուսը։ Բայց որ խոսեցիքի, որ խոսեք, ես էլ եմ խոսել զուգահեռ ձեր հետ։ Դամար չի ստացվում, ոնց որ այսօր 7 անգամ բան եք անում։ Եկեք, կարծում եմ համապատասխան քվեարկությունը տեղի ունեցավ, եկեք քվեարկենք, անցնենք առաջ։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ քվեարկել գրանցման, գրանցվեք քվեարկության համար։ Բան քաղաքապետ, խոսքը զեկուցողի եզրափակիչ ելույթի մասին է, որ է կանոնակարգով, եթե ավականին չի ուզում լսի, ես ելույթ չեմ ունենա։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան, խնդրեմ, խոսեք, միգուցե ձեր ելույթ ունենալու ժամանակ չխոսեն, խնդրեմ։ Շնորհակալ